հասկացում։ Իրեն Սուրբ Պատերազմը սկսած է եւ սկսած է բոլորի նկատմամբ անխդի։ Այրելու են գանաչը եւ չորը։ Այրելու են քարը, ձարը եւ մարդ։ Ամբողջ այդ արևելքը պիտի խառնեն իրար, իսկ արևմուտքը իրենք ուրիշ ցևերով արդեն սկսած են։ Սարսափելի օրեր մեզ կսպասեն, սիրելիներ։ Եկող օրերը շատ վատ են։ Մինչև նոր տարի, մինչև 2024 թվականի սկիզբը, մեծ ավետներ դեր պիտի ունենան։ Աստված օգնական է լա մեզ, որևէ մեկս բացառված չէ այդ պատերազմեն, կամ պաշտպանված չէ, բոլորս յուրաքանչյուր ունենալու է իր մաս ու բաժինը։ Սկուշը լանք, արտունը լանք, եւ անգամ ևս ասեմ, գիշեք մեկ ժամանակ մեսի, որ ամպարեցեք, ամպարեցեք հոգևոր ցետ, ամպարեցեք նաև նյութական ցետ, ամպարեցեք նյութական չուր, բայց նաև ամպարեցեք հոգևոր չուր, որպեսի ծարավեն չմել։ Ձեր ապահովություններ ըրեք, սիրելիներ, որտեղ եկող օրերը շատ վատ օրեր են, եւ ես ավելին բիզի չուզեմ խոսիլ, այդքանը խոսիմ, արդեն դուք բավականը կհասկնաք, եւ արդեն դուք հոգևոր բավական աջ ունեցաք անավազորյա հաց դրոցի մեջ, եւ վստահ եմ, որ մենք իրար լավ կհասկնանք։